արդեն 4 տարի Հայաստանում գործող լույս կրթական հիմնադրամի կրթաթոշակներով շուրջ 260 հայ երիտասարդ բարձրագույն կրթություն է ստացել եւ այսօր էլ շարունակում է սովորել արտերկրի լավագույն համալսարաններում։ Սա իհարկե բավական մեծ թիվ է մեր երկրի համար եւ ակնկալվում է, որ այս երիտասարդները մոտ ապագայում կկարողանան իրենց ստացած լավ գիտելիքները կիրառել եւ նպաստել մեր երկրի զարգացմանը։ Սա իհարկե հարցի մյուս կողմն է, սակայն կան նաեւ այլ խնդիրներ, մասնավորապես արդյոք այս երիտասարդները կվերադառնան Հայաստան, կկարողանան այստեղ գտնել իրենց գիտելիքները իրացնելու հնարավորություններ, համապատասխան աշխատավարձ։ Այս հարցերը, ինչպես նաև լույս հիմնադրամի ծրագրերի մասին, այսօր խոսելու ենք հիմնադրամի կրթական ծրագրի տնօրեն Տիկին Ժակլին Կարասլանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Կարասլանյան։ Ինչպես ստեղծվեց լույս հիմնադրամը եւ ինչու, ինչ նպատակով։ Լույս հիմնադրամը ստեղծվեց 2009 թվին եւ հիմնադիրները Հայաստանի նախագահն ու վարչապետն են։ Եվ նպատակը շատ կարևորագույն նպատակ է եւ կարծում եմ առաջի անգամն է, որ գոյություն ունի մեկ սիստեմ, որ միավորում է բոլոր հայերը ամբողջ աշխարհով երկու ամենակարևորագույն արժենքների շուրջը, որոնք կրթությունն են եւ երիտասարդությունը, որովհետեւ իրենք հիմքն են մեր ապագան կառուցելու համար։ Եվ այստեղ լույս հիմնադրամը շատ կարևոր երկու առաքելություն ունի։ Առաջինը շատացնել հայ գիտնականների թիվը լավագույն համասարաններում, աշխարհի 10 լավագույն համասարաններում, որովհետև այդտեղ որոշվում է ամբողջ աշխարհի ուղղությունը տարբեր ոլորտներում եւ առաջադար մտքերը, եւ այս ոլորտում Հայաստանը իր ասելիքը ունի, եւ ինչքան շատ լինեն մեր գիտնականները, այնքան Հայաստանը կարող է ակտիվորեն մասնակցի այս նոր գիտահեն տնտեսության մեջ։ Շուրջ 300 ուսանող, արդյոք դա իսկապես մեծ թիվ է մեր երկրի բնակչության տնտեսության համապատասխանության հարաբերությամբ։ 300 չի այս պահին, 260 ավելի ճիշտ է։ Երբ որ ծրագիրը սկսվեց, շատերը բոլորովին չէին հավատում, եւ որովհետեւ այս ծրագիրը բոլոր հայ երիտասարդների համար է, անկախ որտեղ որ ծնվել են, որտեղ որ ապրում են, ամիջապես քրիտիկը եկավ, որպես այս ծրագիրը միայն սպյուրք հայության համար է, եւ երևի 10 հոգի Հայաստանից կարողանան ընդունվեն այս աշխարհի 10 լավագույն համասարաններում, որովհետեւ սարսափելի դժվար է ընդունվել այդ տեղական համակարգերի տարբերություն, լեզվի իմացության խնդիր է իսկապես։ Ավելի շատ մտածելակերպի մասին եւ ինչ տեսակ այո գիտություն ունես արդեն եւ արդյոք կարող ես ընդունվես աշխարհի բոլոր լավագույն մտածողների համայնքում, որովհետեւ այդ համասարաններ ունեն աշխարհի ամենահզոր մտածող ուժը։ Եվ ամիջապես այս հարցը ոչնչացավ, որովհետև առաջի տարին արդեն 40 ուսանողներ ընդունվեցին եւ ամեն տարի կրկնակի այս թիվը շատացավ։ Եվ հայաստանցիներն են շատ։ Այո, հայաստանցիները, որովհետև մեր ծրագիրը դեռ լավ ճանաչված չի, եւ բարձի որ Հայաստանում ամենաառաջի տեղեկվությունը եղավ, եւ 85% մեր ուսանողների Հայաստանից են, եւ շատ լավ սովորում են, եւ շատ ստեղծագործ մտածելակերպ ունեն, որը շատ կարեւոր պահանջ է այնտեղ ընդունվելու համար, որովհետեւ իրենք պետք է ընտրեն լավագույն երիտասարդներից, որ արդեն լավ սովորում են, ինչպես են տարբերվում, արդեն իրենց մտածելակերպով է, եւ ինչքան կարող են ապացուցել իրենց այլ մոտեցումը եւ ստեղծագործ ուժը։ Ինձ հետաքրքիր է, Հայաստանում դպրոց ավարտած երիտասարդը կարող է ընդունվել Օքսֆորդի համալսարան, թե սա արդեն երկրորդ բարձրագույն կրթություն է, այսինքն այստեղ երիտասարդը մի կրթություն ստանում է, հմտանում է գիտելիքների մեջ, ծանոթանում է այդ համալսարաններին եւ օտար լեզու է սովորում շատ լավ, եւ հետո կարող է ինքնուրույն դիմել եւ ընդունվել։
Որովհետև ի վերջո դուք կրթաթոշակ եք տրամադրում, երբ որ արդեն երիտասարդը ներկայացնում է ընդունվելու այդ փաստաթուղթը։ Շատ կրթական հիմնադրամներ կան աշխարհով, բայց ոչ բոլորը ունեն մի ծրագիր, որ ամիջապես առիթ է տալիս երիտասարդ գիտնականին, որ կիրարի իր սովորածը իրականության մեջ, իրական դաշտում։ Եվ այս եւ ուժեղացնում է, հզորացնում է մեր երիտասարդ ուժը եւ հզորացնում է երկիրը։ Եվ այս զարգացնել Հայաստանի ծրագիրը շատ մեծ պահանջ է մեր երիտասարդներից, որովհետեւ իրենց բոլոր ժամանակը, երբ որ ազատ են, ամառները մանավանդ իրենք պետք է գան Հայաստան եւ աշխատեն այստեղ պատրաստված։ Այսինքն եւ նաեւ նպաստեն, որպեսզի այստեղ երիտասարդները արդեն ծանոթանան նրանց փորձառությանը, որպեսզի հետո երիտասարդները դիմեն նաեւ։ Այս եւ այլ ծրագիր է, մեր մենթորության ծրագիրը, որովհետեւ Լուիս կրթաթոշակարուն ունի մի քանի պահանջներ։ Պետք է անպայման դառնա մենթոր մի երիտասարդի, որը սովորում է Հայաստանում, անպայման իր բոլոր ամառվա ժամանակը հատկացնի աշխատելու համար Հայաստանում եւ պատրաստի ինչ է ինքը սովորել, որ հյուրահատուկ է իր համասարանում, եւ կարող են կրկի մի ծրագրի մեջ, որ իրենք պատրաստված գալիս են, որ արդեն անցնեն թեորիայից, գիտելիքից իսկական աշխարհը։ Մեր ծրագրերի մեջ երկու արգելված բառ կա. մեկը օգնություն, որովհետև ոչ մեկին չենք օգնում, այլ փոխանցում ենք գիտելիքները։ Երբ որ գալիս են այստեղ եւ տարբեր համայնքներում աշխատում են, կլինի Գյումրիում կամ Դիլիջան կամ Օձուն, Գարգար, Դալարիկ, Արմավիր եւ այլն, իրենք շփվում են մեր ժողովրդի հետ ու այստեղ կա շատ կարևոր գիտելիքներ, որոնք իրանք դեռ առիթ չեն ունեցել շփվելու, եւ երկրորդ բարդը, որ չենք օգտագործում, այդ խնդիրն է։ Մենք ավելի շատ մտածում ենք մարտահրավերին, երբ որ մենք ասում այստեղ խնդիր կա, ոնց որ այլ հույս չկա, խնդիր է եւ դժվում ենք այդ խնդրից, բայց եթե մտածենք մարտահրավեր, մարտահրավերը միշտ քեզ առիթ է տալիս, որ քո ստեղծագործ ուժը կիրառես, ու այս պահին Լուիս հիմնադրամը աշխատում է մոտավորապես 500 երիտասարդների հետ։ Եվ նրանց մի մասը փաստորեն ապագայում ինքնուրույն կդիմի արդեն համալսարաններ։ Այս աշխատանքի ընթացքում կարող ենք ասել Հայաստանի երիտասարդությունը, երբ որ կապ ունի լավագույն կենտրոնների երիտասարդների հետ, իրենց աշխատանքի ընթացքում առիթ ունեն կիսվելու իրենց գիտելիքները, հասկանալ, որտեղ պետք է ուժեղացնեն իրենց գիտելիքը, ինչպես իրենց ավակ ընկերը կարող է այստեղ լրացնել այն նյութերը, որ պակաս են իրենց։ Դրսի երիտասարդը ավելի լավ հասկանում է, ինչ տեսագիտություն ավելի մեծ պահանջ ունի Հայաստանում։ Եվ այս ընթացքում մեկը մյուսին ուժեղացնելով մեծ հաջողություն ունենք, որ մեր մենթորության ծրագիրը գրեթե ասեի 85-90% երիտասարդներից ընդունվում են իրենք էլ բարձր համալսարաններում։ Այդուհանդերձ հենց դպրոցականները ընդունվում են, թե այստեղ սովորում են ինչ-որ բու, հետո հնարավորություն են ստանում դիմել։ Երկու դրությունն էլ կան, նայած ինչքան պատրաստված է երիտասարդը, որովհետև կարող է երիտասարդը լինի շատ լավ սովորող, գիտելիքով լի, բայց դեռ պատրաստ չի իր ընտանիքից հեռանալ ու գնալ այլ երկիր սովորելու, կնախնդրի երևի այստեղ համալսարան գնալ, կամ երբ արդեն գիտի, որտեղ իր գիտելիքը պետք է խորանա, որովհետև նպատակը այն չի, որ գնալ դեպի դուրս սովորելու, այլ գնալ այնտեղ, որ իրենց ուզած գիտելիքը ամենա
հզոր ձևով է դասավանդվում։ Եվ լույսն էլ փաստորեն նեղացնում է սահմանները, որովհետև ասենք կարող է մարդը դիմել Կալիֆոռնիայի համալսարան, չգիտեմ, UCLA, բայց լույսը չի ֆինանսավորի, այսինքն կա հստակ, հատկապես վերջին տարիներին կարծեմ 10 համալսարան լավագույն, որտեղ ընդունված ուսանողներին միայն կֆինանսավորի հիմնադրամը, ասենք ուրիշ համալսարաններ եթե ընդունվեն, ֆինանսավորում չեն ստանա։ Ոչ։ Եվ այստեղ ինչու այդպես ստացվեց։ Այստեղ շատ հզոր գաղափար կա։ Եթե մտածենք Հայաստանի մասին, այս 100 տարվա ընթացքում շատ բարդ պատմություն ունի, ջարդից հետո սովյետ ռեժիմը, որ փակեց իր սահմանները ամբողջ աշխարից, և պատերազմը Ադրբեջանի հետ, և սովյետ փլուզումը, աշխարհի տնտեսության կրիզիսը, այնպես որ մեր երիտասարդությունը միշտ ավելի շատ ռեակցիայի շարժման մեջ էր, ոչ թե երկար տեսլական ունենալով և հանգիստ պատրաստվելով հզոր ապագայի համար։ Եվ փորձում ենք այս մեր ծրագրով իրենց շատ ուժեղ մեսաժ տալ, որ այստեղ եթե դու ձգտում ես լավագույնին, մենք քեզ հետ ենք, թևերդ բաց և ճանապարհը քո դիմացն է, որովհետև մենք անպայման ուզում ենք ամրացնենք մեր հավատքը դեպի ապագան, և այդ ապագան կարող է փայլուն լինել, եթե բոլորս ձգտենք ամենալավին։ Պարզ է, որ շատ-շատ համալսարաններ կան, որ լավ ծրագրեր ունեն, բայց մեր նպատակը ևս մի ուրիշ կարևոր գաղափար է։ Նոր նշեցինք ապրիլի 24-ը, մի շաբաթ առաջ էր, և ինձ համար այդ թիվը շատ մեծ սիմվոլիկ է, որովհետև ապրիլի 24-ը նշում է, երբ որ մեր մտավոր ուժը զոհվեց, և այստեղ բոլորս վախ ունեինք, որ հայերը կոչինչանան, որովհետև գիտելիքը մեզ միջ այն ոլորտն է, որ ապագան է ստեղծում։ Հիմա լույս հիմնադրամի միջոցով ինչու ես ամիջապես հավատացի այս միսիային, այս առաքելությունին, որովհետև լույսի գործը այդ մտավոր ուժը վերականգնացնում է, և մեր բոլոր գիտնականների քանակը, որ շատանա, մեր նպատակը այն է, որ բոլորս, բոլոր հայկական աշխարհը միավորվի և աջակցի մեր երիտասարդությանը, որ մինչև 2015 կանգ շատ ուժեղ և ուրախ հույսով, որ այսօր ունենք շատ լավագույն մտածողներ, գիտնականներ, այսօր ունենք 54% մեր ավարտող ուսանողներից, որ Հայաստանում են, այդ 54%-ից 20%-ը Սփյուռքից են, և արդեն Հայաստանը դառնում է հնարավորությունների երկիր, և այս ինչու 10 լավագույն համալսարաններում աշխարհում, երբ մի ամիս առաջ Ամերիկայում էի, ԱՄՆ-ում, մեկ համալսարանից մյուսը, որ այցելում էի մեր լույս թիմով, ինձ շատ էր ուրախացնում, որ այդ ամբողջ երկրներում և համալսարաններում, լավագույն համալսարաններում արդեն մեր երիտասարդությունը լույսի շնորհիվ բրանդինգ է ստեղծում Հայաստանին որպես շատ աշխատասեր, խելացի ազգ, և այդ մեզ համար կարևոր է, որովհետև եթե ուզում ենք ներշնչենք վստահություն, և որ աշխարհը ներդնի Հայաստանում, պետք է իմանա, որ ինչ տեսակ երիտասարդություն ունենք, և բոլոր առաջադար գիտելիքները այստեղ կարող են հիմնվել։ Ասացիք, որ սովորում են, արդյոք դժվար չէ հայ երիտասարդին ընդունվելը մեկ բան, իսկ սովորելը կրկին բավական բարդ ու դժվար խնդիր է, լինում է դեպքեր, որ ուսումը կիսատ է մնում, չի ավարտվում, չեն կարողանում հաղթահարել դժվարությունները։ Այս պահին մեկ հոգի ունենք, որ չկարողացավ ավարտել, բայց արդեն առողջության խնդիր էր, ոչ թե
ոչ թե իր մտավոր ուժին։ 54% վերադառնում են այստեղ։ Արդյոք գտնում են իրենց գիտելիքներին համապատասխան պայմաններ, միջհավայր համապատասխանի վերջո գալիս են մեծ գիտական շրջանակից, որտեղ տարբեր շփումների մեջ են, լայն հնարավորություններ ունեցող երկրներից, Անգլիա, Միացյալ Նահանգներ, այստեղ գտնում են այդ հնարավորությունը, թե գիտական ասպարեզում, եթե շարունակեն, թե տնտեսության ինչ-որ ոլորտներում։ Ժպտում եմ, որտեղ շատ ուրախ եմ, որ այս հարցը տվեցիք ինձ։ Որտեղ դա կարևոր խնդիր է, մարդը ստացել է շատ լավ գիտելիքներ, շատ տարբեր այստեղից, փաստորեն, ինչպես իրացնի այդ գիտելիքները։ Հիմա եկեք աշխարհի կոնտեքստը նայենք, որովհետև աշխարհը շատ է փոխվել։ Եվ այս պահին Եվրոպայի և ԱՄՆ-ի շուկան հագեցած շուկա է։ Օրինակ վերցնենք, եթե մեկ երիտասարդ ավարտել է Հարվարդի բիզնես դպրոցը, որը շատ հզոր դպրոց է, բայց երբ որ հայտնվում է այս շուկաներին, ինքը պետք է շատ հասարակ աշխատանք անի, որովհետև շատ են, որ գործ են փնտրում։ Եվ իրենցից, ով որ արդեն մեծ փորձ ունի, այդ շերտն է, որ լավ աշխատանք ստանում։ Բայց գիտելիքը միայնույն ժամանակ շատ արագ փոխվում է, կարող եք ասել 2 տարվա ընթացքում, եթե քո սովորածը չկիրառես, արդեն այդ գիտելիքը դառնում է հին, ու այդքան ծախսից հետո, այդքան տարիներից հետո, այդքան ջանք որթապել ես, որ լավ սովորես, որ փայլուն ավարտես, եթե քո գիտելիքը չկիրառես, կորցնում ես։ Բայց եթե գա Հայաստան, անգամ իր աշխատավարձը լինի շատ ավելի քիչ, քան ինչ կլիներ կամ ԱՄՆ-ում, կամ Եվրոպայում, բայց այստեղ ամիջապես անցնի իր ոլորտի ամենապահանջկոտ պայմաններում ու իր սովորածը ամիջապես կիրարի, իր մտավոր ուժի փորձը շատանա, հզորանա, այս պատճառն է, որ այսօր մենք դառնում ենք ամենա հետաքրքիր դաշտը այս բոլոր գիտնականների կամ բիզնես դպրոցների, երիտասարդների ապագա կառուցելու համար։ Եվ չմոռանանք, երբ որ իրենք Հայաստանում գալիս են իրենց ուսման ընթացքում եւ աշխատում են ամառը, շփվում են ամբողջ շերտերի մասնակիցների հետ, գործատուները փաստորեն ճանաչում են նրանց, բոլորին ճանաչում են, կլինի մեր գյուղերի երիտասարդությունից, վաղմաներից, մինչև կառավարության անդամներից, և պայմանները շատ լավ ճանաչում են, իրենց ընկերները այստեղ են, ունեն մեծ մտավոր ընտանիք, եթե մի գիտելիք իրենց համար պակաս է, գիտեն ում դիմել, և իրենց համար այստեղ ապրելը շատ հետաքրքիր է, ունենք ամեն մի երիտասարդի մեջ գիտելիքի գործարան։ Եվ այդ շատ պարզ է, եւ որ արդեն իրենց հետ աշխատում են ամառները, այս պայմաններով հիմա ամբողջ աշխարհը փոխվում է։ Նշանակում է, որ արդեն պետք չի մեկ շենք, բոլորը գալիս են առավոտը ժամը 8-ից մինչև 5 աշխատելու, ոչ, շատ կան մանավանդ ԱՄՆ-ում, որ իրենց տնից աշխատում են 15 հոգի, մեկը Նյու Յորքում, մեկը Տեքսասում, Լոնդոնում եւ այլն, բայց բոլորը աշխատում են նույն նպատակի շուրջ, եւ իրենց ապրանքը գիտելիքի ապրանք է, որը շատ արագ շարժվում է, երևի մեկ կոմպյուտերով մի քանի վայրկյանում գնում է Ամերիկայից դեպի Հայաստան, դեպի Ֆրանսիա օրինակ, այստեղ ծախսեր չկան, որ ապրանքը պետք է նավով, օդանավով ուղարկես, այս նոր ապրանքները, գիտելիքի ապրանքները փոխում են ինչպես ենք ապրում, ինչպես ենք իրար հետ աշխատում, հերականությունը կապ չունի, եւ դրա համար հիմա շատ մարդիկ նախընտրում են ապրել գեղեցիկ վայրում եւ ամբողջ աշխարհի հետ աշխատել, եթե այդ ինտերնետի կապը կա եւ իրենց թիմը կա։ Հիմա մտածենք մի քիչ, Հայաստան ինքը դառնում է շատ հզոր paradise, դրախտ, որովհետև դու կարող ես քո ընտանիքով նստած լինես ամենագեղեցիկ գյուղում,
Եվ աշխատես ամբողջ աշխարհի հետ, ունենաս կյանքի որակ, կրթության որակ, որովհետև երեխաներիդ հետ ես, և քո մշակույթի անդամն ես, և ոչ մի ձևով չես հետ ընկնում աշխարհի լավագույն աշխատանքներից, որովհետև քո գործընկերները այլ երկրում են։ Մենք այսօր այդպիսի փորձառություն ունենք, այդպես դրախտային վիճակ, երբ որ մարդը Օքսֆորդի համալսարանը ավարտել է, եկել է այստեղ հեռավոր ու գեղեցիկ մի գյուղում, ձորի մեջ նստած և այդտեղից կառավարում է ինչ-որ բան է։ Ունենք այդպիսի կոնկրետ օրինակներ, որ ավարտելուց հետո իսկապես եկել են և բիզնեսում, գյուղատնտեսության մեջ և այլն աշխատում են մարդիկ։ Այո, ունենք այդ տեսակ օրինակ։ Ես շատ ցանկանամ, որ այդպես լինի, իհարկե ուղղակի շատ իդեալական է հնչում ամեն ինչ, այդպես հովերգական։ Ունենք մեր ուսանողները Արմեն ու Վարդգեսը, որոնք ավարտել են Հոնկոնգի համալսարան, մեկը այս պահին Նյու Յորքում է, մյուսը Հայաստանում, երկուսն էլ այդ սերվիսներից մեկը ստեղծել են Apple ընկերության համար ու շատ հաջող ստացվել է, ունեն մեկ ընկերություն, մեկ ոտքը Հայաստանում, մյուսը Նյու Յորքում, ու մատուցում են իրենց սերվիսը ամբողջ աշխարհի համար։ Եվ իրանց համար գնալ գալը աշխարհը շատ փոքրիկ է։ Մեկ ուսանող ունենք, որ արդեն 2-3 տարի է Հայաստանում է, ավարտել է Հավաղ բիզնես դպրոցը, այստեղ անգամ ֆոնդ է սկսել, որ կարողանա ֆինանսավորի նոր ընկերությունի ստեղծումը, և շատ երջանիկ է, կարող ես այսպես շարունակել։ Կան օրինակներ։ Այո, կան, մոտավորապես 40 լույս ուսանողներ այսօր ապրում են Հայաստանում ու շատ երջանիկ, անգամ ունենք մոտավորապես 10 փոքրիկներ, որ ծնվել են, մեր աշխատանքի արդյունքները հիմա կամաց-կամաց երևում են, ու այս բոլոր երիտասարդությունը եւ աշխատում է արդյունավետ ձևով Հայաստանում, եւ իր սերտ կապերը պաշտպանելով դրսի հետ, եւ արդեն ուրիշ երկրները հաստատեմ, որ կամաց-կամաց իրանց վստահությունը կբարձրանա ու իրենք էլ կսկսեն ներդնել իրենց ընկերության մասնաճյուղերը Հայաստանում։ Ինքնաբերաբար հարցը ծնվում էր վերադարձի հետ կապված, արդյոք պարտավորված են երիտասարդները վերադառնալ, և եթե ոչ, կամ եթե պայմանագիր չկա հստակ, որ նրանք պետք է կրթություն ստանալուց հետո վերադառնան, արդյոք ի՞նչն է նրանց ստիպում վերադառնալ, բացի իհարկե հայրենասիրությունը, այստեղ իհարկե այդ դրանք խնդիրներ են, որոնք այդպես չեն կարող չափել, պարտադրել մարդկանց, մարդը բարեկեցիկ կյանքով այնտեղ կարող է ապրել։ Գիտեք ինչ, այստեղ երբ որ մեկին ստիպում ես, ինքը միշտ կփախնի, և ափսոս է, որովհետև եթե փախավ որևէ պատճառով, շատ հեշտ է երևի պահին այդ տեսակ որոշում անել, բայց դժվար, եթե հետ ուզենան գան, արդեն իրանց վատ են զգում, և մենք էլ ինչու ունենանք մեկ օրենք, որ չենք կարող ուժի մեջ կիրառել, ոչ մեկը ցանկություն չունի աշխարհով պատտվի ու մեկին ստիպի, որ գա անպայման Հայաստան։ Մենք պետք է մեր երիտասարդներին վստահենք, և իրենց նայենք որպես ազատ մարդ, այդ շատ կարևոր է, և մեկին երևի պետք է ուսման հետո 1-2 տարի փորձ, որովհետև ինքն էլ է շատ կարևոր, եթե այստեղ դեռ չունենք այն ընկերությունը, որ իրենց գիտությունը կարող է փորձի անցկացնի, շատ լավ է, որ ինքը այդ փորձը կիրարի միտեղ, ու արդեն 3 տարի հետո ունենք ուսանողներ, որ մեզ հետ կապվում են ու ասում են, հիմա ուսումը ունեմ փորձ 1 կամ 2 տարի ու պատրաստ եմ հետ գալ Հայաստան, կարող եք ինձ օգնել, և այստեղ մենք միավորեցինք մեր ուժը, լույսի ուժը, դեպի հայկ հիմնադրամի հետ, Birthright Armenia և Repat Armenia, և Անահիտ Գալստյանը մեր լույս շրջանավարտներից մեկն է, աշխատում է այս 3 հիմնադրամների առաքելության, որ ներկայացնենք մենք շատ կոմպետիտիվ դաշտ Հայաստանում, ու պետք է մենք արդեն
բոլոր երկրների հետ մրցանակության մեջ մտնենք ու ապացուցենք, ինչու Հայաստանը շատ հետաքրքիր երկիր է, եթե 20 տարեկան ես, եթե 30 տարեկան ես, ներկայացնում ենք իրենց շատ ազնիվորեն, ինչն է դժվար, ինչն է հրաշք, որովհետև հրաշքը շատ կա, դժբախտաբար եւ չեմ հասկանում ինչու շատ անգամ վատի մասին ավելի հեշտ է խոսել, քան լավի մասին, ու մենք փորձում ենք այս նեգատիվ ուժը ոչնչացնենք եւ ներկայացնենք, որ կարող ենք իրականության մեջ աշխատել, մարտահրավերները նայել եւ նայել որպես ինքը հնարավորություն, որ դու ստեղծես մի հետաքրքիր կյանք ու աշխատանք։ Մեր գործատուները շատ գրգռված են, որ իրենց մոտ աշխատեն այդքան լավ կրթություն ստացած մարդիկ, եւ արդյոք պատրաստ են ներդրումներ կատարել ապագա կրթության համար։ Այսինքն, ինչպես են գոյանում ձեր միջոցները, նաեւ արդյոք մեր գործատուները խոշոր կարող են գալ ինչ-որ գումար փոխանցել ձեր հաշվի համարին, որպեսզի դուք այդ գումարը տրամադրեք երիտասարդին գնալու եւ սովորելու, հետո նա վերադառնա եւ այստեղ աշխատի։ Արդեն այդ վստահությունը ապացուցվել է, որ կա։ Ինչպես գիտեք, մեր հիմնադիրները Հայաստանի նախագահ ու վարչապետն են, բայց ֆինանսավորումը գալիս է, ռեսուրսը մասնավոր ընկերություններից է։ Արդեն 4 տարի եղավ, որ մեզ աջակցում են այս ամենագեղեցիկ ապացույցն է, որ իրենք հավատում են այս առաքելությանը, եւ հիմա ժամանակն է, որ բոլոր հայկական աշխարհը միանա, որովհետեւ ամեն տարի կրկնակի մեր երիտասարդների քանակը շատանում է, որը շատ ուրախալի է, եւ ցույց է տալի, որքան երիտասարդներ պատրաստված են եւ փայլուն ապագա կարող են կերտել իրենց համար եւ Հայաստանի համար եւ աշխարհի համար, որովհետեւ մենք Հայաստանը միշտ նայում ենք աշխարհի կոնտեքստում։ Եվ այս պահին եւ շնորհակալ եմ, որ ինձ առիթ տալիս եք, որ ամբողջ հայկական աշխարհին դիմեմ ու խնդրեմ, որ բոլորը մասնակցեն, չկա քիչ գումար, ինչքան որ ամեն մեկը վստահ է, որ կարող է մասնակցել, մենք մեր ուսանողները, ֆինանսի մասնագետները հաշվել են, որ եթե ամեն հայ, մեր 10 միլիոն հայերից ամենաքիչը 3 տարի շարունակ $10 աջակցի, մենք ունենանք մեկ ֆոնդ, որը մոտավորապես 300 միլիոն կլինի, ու այդ ֆոնդի տոկոսը միայն օգտագործելով, որ ինքը հավերժական լինի, կարող ենք աջակցենք մինչև 350-500 կրթաթոշակ տարեկան եւ հավերժական։ Փորձենք հասնենք մինչև 2015 այդ հզոր մտավոր ուժով ու արդեն ապագային նայենք շատ դրական ձևով եւ մեծ ուժով։ Միջոցների պակասի պատճառով մերժումներ լինում են։ Այս պահին ոչ մեկը չի մերժվել այդ պատճառով, եւ շատ շնորհակալ եմ մեր բոլոր սպոնսորներին, որ մեր պահանջներին պատասխանել են, եւ անցյալ տարի $4.5 միլիոն կրթաթոշակով միայն աջակցեցինք մեր երիտասարդներին, 200 հոգի էին, եւ բայց մեր հիմնական աշխատանքի թիմը փոքր է, բայց օգտագործում ենք մեր երիտասարդների ուժներ ու շատ քիչ ծախս ունենք օպերատիվ դաշտում, բայց մեր, որովհետև մեր առաքելությունը այն է, որ մաքսիմում գումարները գնան դեպի կրթաթոշակ։ Շատ հայ երիտասարդ գիտնականներ, մարդիկ, ովքեր տարբեր տնտեսության ոլորտներում կարող էին աշխատել, այստեղ չգտնելով իրենց տեղը հեռանում են Հայաստանից, եւ հաճախ են հնչում այդպիսի կարծիքներ, որ այդ պայմանները չկա։ Վերադառնալով այդուհանդեր, դուք իսկապես համոզված եք, որ լավ կրթություն ստացած երիտասարդը Հայաստանից կամ Սփյուռքից կարող է այստեղ այսօր աշխատանք գտնել, իրացնել իր հնարավորությունները, դիտելիքները։ Հստակ ձևով այո։ Որովհետեւ գիտեք ինչ, ամեն ձեր ամեն ցանկության համար շատ մեծ ջանք է պետք է դիմադրել,
շատ մեծ աշխատանք։ Մենակ ասելով, ինչ լավ կլիներ, որ մեր բոլոր լավագույն հայերը, գիտնականները գան Հայաստան, այդ բոլորի ցանկությունն է, բայց մենք պետք է աշխատենք դրա համար, ու այդ աշխատանքը ամենաառաջի օրվանից, որ լույս հիմնադրամը ստեղծվել է, այդ պլատֆորմը ստեղծել ենք, որովհետև զուգահեռ կրթաթոշակ դիմադրելիս եւս ստեղծել ենք այս ծրագիրը զարգացնենք Հայաստան, որ ամեն մեկ երիտասարդ առիթ ունենա իսկական պայմաններին ծանոթանա եւ առիթ ունենա, որ ինքը իրան պատկերացնի այս հասարակության մեջ եւ որքան իր գիտելիքը այստեղ կարող է կիրառել եւ ինչ ուժ ունի։ Հիմա եթե աշխատանքները շարունակեն շատանալ այստեղ, արդեն զարգացող երկիր ենք, կամաց-կամաց համեմատ աշխատավարձն էլ կսկսի բարձրանալ, եւ օրինակ մտածելակերպը փոխենք, այստեղ շատ հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում։ Եթե ամփոփենք զրույցը, երբ դուք կհամարեք, որ լույսի առաքելությունը արդեն իրականացել է, իրագործվել է։ Հիմա։ Եվ այն պահին, որ ամեն մեկը միանակ ինձ։ Եվ այն 200 լավագույն երիտասարդները, 260-ը, որ արդեն սովորում են, այն բոլոր հայ երիտասարդությունը, որ սպասում է, որ իր հերթն էլ գա, այն բոլոր անգերությունների դերերը, որ սպասում են, որ շատ հզոր մտավոր ուժ ունենան իրենց ընկերության մեջ, որ իրենք էլ գրավեն աշխարհի շուկաները, այն բոլոր ծնողները, որ ուզում են իրենց ծավակը երջանիկ տեսնեն, որովհետև եւ լավ սովորում է եւ ապրում է իրենց հետ, իրենց երկրում։ Շարունակ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Մաղթում եմ, որպեսզի կարողանաք շարունակել, հնարավորություն լինի շարունակել այս առաքելությունը եւ հասնել այն նպատակներին, որի սկզբանե դրվել են հիմնադրամի արչեւ։ Շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ արդեն այն շատ-շատ մարդկանց, որ մեզ աջակցում են, աջակցելու են եւ գյուղերում, որովհետեւ մի կարեւոր էլ, եթե թույլ տաք, բահք այստեղ, աջակցելը միայն գումարի միջոցով չի, հզոր մասնագետներ ամբողջ աշխարից արդեն իրենց գիտելիքները եւ ժամանակը նվիրում են մեր երիտասարդների հետ, միավորվում են, որ մեր ծրագրերը լավագույն ձևով զարգանան։ Շնորհակալություն։ Խնդրեք, մերսի։ Իհարկե, բարձրագույն կրթություն ստանալը Արտասամանյան լավագույն համալսարաններում հրաշալի բան է, եւ իհարկե շնորհակալ գործ է կատարվում, որ միջոցներ են ներդրում ապագայի կերտման ուղղությամբ, սակայն կարևոր է նաեւ բոլորից վերաբերմունքը, բոլորիս օգնությունը, որպեսզի կարողանանք նաեւ էլ մեր երեխաների համար լավ ապագա ապահովել։ Նաեւ մեր տաղավարում շատ ենք խոսել գիտության վիճակից, երիտասարդ գիտնականների կեցության պայմաններից, նաեւ բողոքներ են հաճախ շատ հնչում, որ այստեղ պայմաններ չկան, բայց տեսնում ենք, որ ամենայն դեպս մեր այսօրվա հյուրը լավատես է, որ մեր երկիրը այսօր էլ ունի եւ վաղն էլ անպայման կունենա պայմաններ երիտասարդ գիտնականների տարբեր ոլորտներում հաջողությունների հասած երիտասարդ մարդկանց համար։ Հուսանք, ցտեսություն։